Սեպտեմբերի 15-ից դասերը դպրոցներում կվերսկսվեն։ Հասունանում է ևս մեկ հնչեղ ձերբակալություն գեներալ գնդապետ Վլադիմիր Գասպարյանի նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Մյուս աղմկոտ գործերով Ռոբերտ Նազարյանը չի մնա կալանքի տակ, հայտարարություն են տարածել 11 ամիս կալանքի տակ գտնվող Գագիկ Խաչատրյանի փաստաբանները։ Զանգվածային ծեծկրտուքից, սպանությունից ու հրկիզումներից հետո Ախալքալաքում դրությունը չի հանդարտվում, սպանվածի համակյուղացիները սպառնում են վենդետայով։ Ընտրությունները տոն են, բայց այն փչացրին արևմուտքից սնվող ոչխարները։ 6-րդ անգամ Բելարուսի նախագահ ընտրված Լուկաշենկոն անդրադարձել է բողոքի ակցիաներին։ Մինսկում նաև կրակոցներ են հնչել։ Հակամենաշնորհային հանձնաժողովը գրեթե 25 միլիոն դրամով տուգանել է Սամվել Ալեքսանյանի Alex Holding-ին շաքարավազի շուկայում չարաշահումների համար։ Այս ամենի մասին այժմ ավելի մանրամասն։ Նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի եւ Ազատություն ռադիոկայանի լրագրողի միջև տեղի ունեցած միջադեպի առիթով հարուցվել է քրեական գործ լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտելու հատկանիշներով։ Հիշեցնենք, որ օգոստոսի 8-ին Ազատությունը հայտարարել էր, թե Գասպարյանը խոչընդոտել է իրենց լրագրողների մասնագիտական գործունեությունը Սևանա լճի ափին ապօրինի առանձնատների եւ այլ կառույցների վերաբերյալ ռեպորտաժ պատրաստելիս։ Վլադիմիր Գասպարյանը պահանջել է, որ չնկարահանեն իր տունը, ապա մեքենան վարել լրագրողների ուղղությամբ, սպառնալով վրաերթի ենթարկել ու ֆիզիկապես ոչնչացնել նրանց, գյուլել, սատկացնել։ Գասպարյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանը տեղեկացրել էր, որ իր վստահորդի անունից պատրաստվում է հայց ներկայացնել դատարան, քանի որ ըստ նրա քաղաքացու սահմանադրական իրավունքները, բնակարանի անձեռնմխելիության եւ մյուս իրավունքները պետք է պաշտպանված լինեն բոլորից, այդ թվում նրա խոսքով ապազգային անհայրենիք ուժերի ոտնձգություններից։ Ավելի ուշ փաստաբանը տեղեկացրել է, որ Երևանից օպեր խումբ է մեկնել Սևան Գասպարյանին ձերբակալելու համար։ Այնուհետև փաստաբանը տեսանյութ է հրապարակել եւ հայտարարել. «Մեր այսպես կոչված նոր թավշյա իշխանությունները որոշել են մի հիմար անպատկառ հիմքով ձերբակալել նախկին ոստիկանապետ գեներալ գնդապետ Վլադիմիր Գասպարյանին»։ Վլադիմիր Գասպարյանի ձերբակալությունը կլինի այս եղտոտ աբսցեսային եւ թարախային process-ի ավարտի սկիզբը եւ մեր պետականությունը կվերածնվի։ Մենք գործ ունենք լրջագույն անձի հետ, մենք գործ ունենք այս երկրի հիմնադիր մարկանցից մեկի հետ։ Փորձեք, գնացեք առաջ, եւ դա կլինի ձեր վախճանը եւ մեր պետականության վերածնունդը։ Շաբաթ օրը դատարանը մերժել է մեկ այլ նախկին պաշտոնյա Ռոբերտ Նազարյանին կալանավորելու վերաբերյալ միջնորդությունը։ Հիշեցնենք, որ Երևանի նախկին քաղաքապետ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախկին նախագահ Ռոբերտ Նազարյանին մեղադրանք է առաջադրվել Սուրբ Աթոռում Հայաստանի նախկին դեսպան Միքայել Մինասյանի հետ փոխկապակցված անձանց պատկանող հեքին արտոնություն տալու համար։ Մեկ այլ հնչեղ գործով կալանավորված Գագիկ Խաչատրյանի փաստաբանները ահազանգում են, որ օգոստոսի 5-ին լրացել է Եվրադատարանի վճռի կատարման 15-օրյա ժամկետը, որով կառավարությունը պետք է ապահովեր ֆինանսների նախկին նախարարի անհապաղ բուժումը քաղաքացիական հիվանդանոցում։ Պաշտպանները պնդում են, որ արդեն 11 ամիս կալանքի տակ գտնվող Խաչատրյանը անհապաղ վիրահատության կարիք ունի։ Արսեն Թորոսյանը որպես վկա պետք է գա պետական վերահսկողության ծառայություն լիազորությունների կասեցման պետ Դավիթ Սանասարյանի եւ մյուսների գործով դատավարությանը, որտեղ նրան հարցեր են տալու, որոնց ինքը չի սպասում։ Դատական նիստի ընդմիջման այս մասին լրագրողներին ասել է Սանասարյանը։ Անդրադառնալով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում Թորոսյանի նկատմամբ վարույթ հարուցելուն, Սանասարյանն ասել է, որ եթե իր լիազորությունները կասեցված չլինեին, ինքը այդ գործը հանձնաժողովին չէր թողնի։ Եթե լիազորությունները դատարեցված չլիներ, իմ աշխատակիցներին կհանձնարարեի, չէի թողի կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, որտեղ այնտեղ ես չեմ կարծում, որ այդ մասնագիտական բանը կա, որից եմ մեկին չեմ ուզում խոսել, բայց դրա համար մասնագիտացված կառույց կա։ ՊՎՑ-ն պետք է ուսումնասիրել, տեսներ։ Այդ ինչպես ստացվեց, որ ինքը նախարար է եւ մեկ անձի գնումով առանց մրցույթի հայտարարելու թիվը չեմ հիշում, 150-ից բարձր, մոտ 170 միլիոնի գործարքեկանքում մի բժշկական կենտրոնի հետ, որի կինը, որը ղեկավարը իր կինն է։ Հա? Այս թող պարզեն համապատասխան մարմինները դատախազությունը ստեղ անելիք ունի, նույն, չգիտեմ, ԱԼՑ-ն ստեղ անելիք ունի, թե չէ թող իրենք որոշեն։
Ինչպես եւ սպասվում էր, Հայկ Մհրյանից հետո փոխոստիկանապետի պաշտոնից ազատվել է նաեւ Տիգրան Եսայանը։ Վարչապետի առաջարկով Եսայանի ազատման հրամանագիրը ստորագրել է նախագահ Արմեն Սարգսյանը։ Շաքարավազի շուկայի ուսումնասիրությունից հետո հակամենաշնորհային հանձնաժողովը Սամվել Ալեքսանյանին պատկանող Alex Holding ընկերությանը տուգանել է 24.7 միլիոն դրամով գերիշխող դիրքի չարաշահման համար։ Ըստ մրցակցային հանձնաժողովի 2018-ից սկսած Alex Holding-ը գների չհիմնավորված իջեցում է արել, խտրական պայմաններ ու գներ է կիրառել, նաև այնպիսի պայմաններ ու վարքագիծ որդեգրել, որ այն սահմանափակել է տնտեսական մրցակցությունը։ Սամվել Ալեքսանյանին պատկանող ընկերությանը հանձնարարվել է 1 ամսում վերացնել խախտումները։ Այսօր պարետատան նիստում որոշում է կայացվել սեպտեմբերի 15-ից դասերը վերսկսել հանրակրթական դպրոցներում, նախնական եւ միջին մասնագիտական հաստատություններում, երաժշտական, արվեստի, գեղարվեստի դպրոցներում արկա ուսուցմամբ ու սանիտարահիգիենիկ կանոնների պահպանմամբ։ Facebook-յան իր էջում գրելով այս մասին կրթության նախարար Արայիկ Հարությունյանը նաև հայտնել է, որ բուհերի եւ մի շարք այլ ուսումնական հաստատությունների մասով որոշումները դեռ կկայացվեն։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը Facebook-ով տեղեկացրել է, որ համապատասխան գերատեսչություններին հանձնարարվել է ուժեղացնել հսկողությունը գիշերային ժամերին հրավառությունների, երթևեկության կանոնները չարամտորեն խախտողների, մեքենաների ազդանշանային համակարգերի կիրառման հարցերում։ Ավինյանը հանձնարարել է իրազեկել բնակիչներին այս խստացումների ու արգելքների մասին։ Կիրակի ցերեկը ողբերգական հետևանքներով ավտովթար է տեղի ունեցել Երևան-Երասխ-Մեղրի ճանապարհին ման Մակնիշի բեռնատար եւ Toyota Մակնիշի ավտոմեքենաների բախումից 4 հոգի տեղում մահացել է, բոլորը մեկ ընտանիքի անդամներ։ Մահացածներն են հանրապետության վաստակավոր արտիստներ Արմեն Մարությանի եւ Ալա Վարդանյանի դուստրը Թամարա Մարությանը, նրա ամուսինը եւ երեխաները 9 եւ 15 տարեկան։ Շաբաթ օրը զանգվածային ծեծկրտուքից, սպանությունից ու հրկիզումներից հետո Ախալ քաղաքում դրությունը չի հանդարտվում, համացանցում միջադեպը պատկերող բացառիկ կադրեր են հրապարակվել։ Ախալ քաղաքում անկարգությունները սկսվել էին Կուլիկամ գյուղի բնակիչ 27-ամյա Վարդիկ Մարաբյանի սպանությունից հետո, եւս մեկ 27-ամյա հայ էլ ձերբակալվել է սպանության կասկածանքով։ Այս միջադեպին հաջորդել է սպանության համար կասկածվող Գաբրիելյանին պատկանող հյուրանոցային համալիրի, ռեստորանների, նրա հարազատներին ու ընկերներին պատկանող մի քանի տների հրկիզումը քաղաքի տարբեր հատվածներում։ Ամբողջ գիշեր քաղաքը հատուկ ջոկատայիններ են հսկել, կան վիրավորներ, այս պահին էլ ահազանգեր են հնչում, որ մարդիկ եւ իրենց ընտանիքները մահվան սպառնալիքներ են ստանում, պարզվում է, որ սպանությունը երկու ընտանիքների միջև վաղեմի գժտության հետևանք է։ Հետընտրական խժդժություններ են Բելարուսում արդեն 26 տարի երկիրը ղեկավարող Ալեքսանդր Լուկաշենկոն 6-րդ անգամ է հաղթել նախագահի ընտրություններում։ Նախնական տվյալով նա 80%-ից ավելի ձայն ունի մարդաշատ հանրահավաքներ կազմակերպող նրա հիմնական մրցակից նախկին ուսուցչուհի, այժմ տնային տնտեսուհի Սվետլանա Տիխանովսկայան ունի 9%։ Հանդիմությունը չի հաշտվում պարտության մտքի հետ եւ Մինսկում արդեն ընտրության օրվանից անկարգություններ են։ Մինսկում ցուցարարների ուղղությամբ կրակելու կադրերը հայտնվել են համացանցում, տեսանյութը հրապարակել է Տելեգրամի ալիքներից մեկը։ Ուժայինները ռետինե փամփուշտներ, արցունքաբեր գազ, ջրցաններ ու լուսաձայնային նռնակներ են օգտագործել հավաքները ցրելու համար։ Անկարգություններից պաշտոնական տվյալով վիրավորվել է 50 քաղաքացի եւ 39 իրավապահ։ Լուկաշենկոն բառացի հայտարարել է ընտրությունները տոն էին, որը փչացրին արևմուտքից ծնվող ոչխարները։ Լուկաշենկոին ընտրվելու առիթով Հայաստանից առաջինը շնորհավորել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Նա վստահություն է հայտնել, որ Լուկաշենկոյի շնորհիվ Հայաստանի եւ Բելարուսի միջև հարաբերությունները նոր թափ կստանան, ել ավելի ամրապնդելով երկու ժողովուրդների եղբայրական եւ բարեկամական կապերը։ Ավելի ուշ Մինսկ ուղերձը հղել նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա շնորհավորել է Լուկաշենկոին պաշտոնում վերընտրվելու առիթով, համոզմունք հայտնել, որ համատեղ ջանքերով իրենք կշարունակեն ընդլայնել երկու երկրների միջև փոխշահավետ համագործակցությունը։
Երևանի Զվարթոց օդանավակայանից շաբաթ առաջին ինքնաթիռն է մեկնել Բեյրութ օգնություն հասցնելու հուժկու պայթյունից տուժած քաղաքին։ Լիբանան է ուղարկվել դեղորայք, բուժսարքավորումներ, սնունդ եւ այլ պարագաներ։ Հիշեցնենք, որ Բեյրութի նավահանգստի պայթյունից զոհվել է 13 հայ, 250-ն էլ տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, կան անհետ կորածներ։ Անհապաղ հայրենիք տեղափոխվելու համար Բեյրութում ցուցակագրվել է 40 մարդ։ Կան ցուցակագրված մարդիկ, մենք մի քանի կատեգորիաների ենք բաժանել այդ մարդկանց դեսպանատան խորհրդի հիման վրա, մարդիկ, որոնք բացահայտորեն ուզում են գալ եւ վերջ եւ չեն կարող իրենց հնարավորություններով գալ, հետեւաբար մենք նախատեսում ենք, որ նույնիսկ այս ինքնաթիռով մարդիկ կարող են գալ։ Կիրակի եւս մեկ ինքնաթիռ է մեկնել Բեյրութ ուղարկվող տուփերի վրա գրված է Արցախի ժողովրդից Լիբանանին։ Եվս մեկ հատուկ չվերթ էլ տեղի կունենա օգոստոսի 11-ին, որով օգնություն կուղարկվի հայ համայնքին, մասնավորապես գույք ու մթերք։ Իսկ Լիբանանում հումանիտար աղետին գումարվել է քաղաքական ճգնաժամը, հանգստյան օրերին կառավարության գործողություններից դժգոհ ցուցարարները ներխուժել են տարբեր նախարարություններ, բախվել իրավապահների հետ, կան զոհեր ու վիրավորներ, Բեյրութ զորքեր են մցվել։ Անվտանգության ուժերը օգտագործում են արցունքաբեր գազ եւ ռետինե փամփուշտներ, ցուցարարները իշխանություններին են մեղադրում կատարվածի համար ու պահանջում նրանց հրաժարականը։ Հայաստանում անցած մեկ օրում գրանցվել է նոր կորոնավիրուսով վարակվելու 23 նոր դեպք։ Մահացել է 5 մարդ, վարակվածների ընդհանուր թիվը 40433 է, մահացածներինը 1024։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր այցելել է զինված ուժերի զորամասերից մեկը, կառավարության ղեկավարը շրջել է զորամասում, ծանոթացել օպերատիվ իրավիճակին եւ զինծառայողների սոցիալ-կենցաղային պայմաններին, շրջել նաեւ ճաշարանում։ Անձնվեր ծառայության պատճառ ընկած մի խումբ զինծառայողների վարչապետը խրախուսել է նվերներով ու մաղթել խաղաղ ծառայություն։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է Սևանա լճից ձկնային պաշարների ապօրինի արդյունահանման, պահեստավորման եւ դրանք քողարկված ձևով այլ ձկնատեսակի անվան տակ մաքսանենգ ճանապարհով ապօրինի արտահանման բազմաթիվ դեպքեր։ Ապօրինի արդյունահանվել է ընդհանուր առմամբ 127 տոննայից ավելի սիկ տեսակի ձուկ։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ ավելացել է ու կազմել 485 դրամ, եվրոյի փոխարժեքը նվազել է ու կազմել 570 դրամ, բրիտանական ֆունտինը 633 դրամ, իսկ ռուսական ռուբլունը 6 դրամ 59 լումա։ Հայաստանի որոշ շրջաններում օգոստոսի 11-ից 3-ը սպասվում են կարճատև անձրևներ եւ ամպրոպ։ Առանձին վայրերում կարկուտ կտեղա օդի ջերմաստիճանը առաջիկա 2 օրվա ընթացքում աստիճանաբար կնվազի 3-ից 5 աստիճանով։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 19-ից 21, վաղը ցերեկը 31-ից 33 աստիճան տաքություն։